Բարևձեզ, ուրեմն կան database-ներ, որոնք որ համարվում են graph database։ Այդ ցանկի մեջ մտնում են Allegro graph-ը, Enzo graph-ը և Neo4j։ Այս տիպի database-ները պահում են ինֆորմացիան իրենց մեջ որպես կողմնորոշված graph, որը բաղկացած է կետերից կամ գագաթներից, որոնք որ նաև կարող են հղել դեպի ուրիշ գագաթներ կողերով։ Եկեք պատկերացնենք, որ մեր բազայի մեջ պահում ենք ինֆորմացիա կինոների մասին։ Նենց որ ամեն կինոյի մասին միգուցե պահում ենք իր անունը, երբ են նկարվել, ինչ-որ տես մի բան։ Նաև կան մարդիկ։ Մարդիկ կարող են լինել ինչ-որ կինոների մեջ որպես դերասան, ինչ-որ կինոների մեջ որպես ռեժիսոր, չէ՞։ Այսինքն մենք կարող ենք մոդելավորենք մոտավորապես այսպես, օրինակ սա Keanu Reeves-ն է, ով եւ սա էլ կինո է, կոչվում է Devil's Advocate։ Լավ, մի քիչ ավելի հայտնի կինո է վերցնենք, The Matrix Reloaded, հա, սա Matrix Reloaded-ն է, եւ ինչ որ կապ կա Keanu Reeves-ի եւ Matrix Reloaded-ի մեջ, եւ կապը, կողը, սա այս կողը որոշում է այդ կապը, եւ ինքը ասում է, որ կապը ինչ է, որ ինքը ուրեմն acted in, այսինքն դերասանություն է արել Matrix Reloaded-ի մեջ։ Եվ այսպես մենք կարող ենք ոնց որ հղումներով, այսպեսի ոնց որ կողերով որոշել ամեն գագաթը, ամեն օբյեկտը իրար հետ ինչ կապ ունի, ինչ հարաբերություններ ունի իրար հետ։ Okay, sense կարելի է պատկերացնել graph։ Հիմա այս տիպի database-ներ ունեն լեզուներ, որպեսզի մենք կարողանանք տանք բարդ հարցեր, օրինակ՝ տուր ինձ բոլոր ռեժիսորների անունները, որոնք որ աշխատել են այն կինոների վրա, որտեղ որ չգիտեմ, Keanu Reeves-ը եղել է դերասան։ Այն չոր տենց խառը հարցեր, որտեղ որ պետք է բազմաթիվ գագաթներ եւ կողեր ուսումնասիրել, որպեսզի ստանալ պատասխանը, կան երկու հայտնի լեզուներ՝ Sparkle եւ Cypher։ Sparkle-ը հիմնականում օգտագործվում է Enzo graph-ի եւ Allegro graph-ի մեջ, Cypher-ը Neo4j image։ Հիմա եկեք տեսնենք ամեն մեկը ինչպես է աշխատում։ Ուրեմն սա Sparkle-ն է, էլի որտեղ որ տալիս է հարց, ուրեմն տուր ինձ բոլոր ռեժիսորների անունները, որոնք վա աշխատել են այն կինոների մեջ, որտեղ որ Keanu Reeves-ը եղել է դերասան։ Եկեք տեսնենք ինչպես է սա աշխատում։ Ուրեմն ամենա սկզբից where, եկեք այս where block-ը ուսումնասիրենք, where այսինքն որտեղ որ, հա։ Տեսնենք ինչ է սա ասում։ Ուրեմն սա ստեղծում է մի հատ փոփոխական Keanu եւ ասում է RF type person, type այսինքն ինչ տիպի object ենք մենք գտնում։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք Keanu փոփոխականի մեջ դնում ենք բոլոր այն object-ները, որոնք որ մարդիկ են։ Այսինքն, հեսա Keanu փոփոխականի մեջ, պատկերացրեք, հիմա լցվեց մի հատ մեծ ցուցակ բոլոր մարդկանց, օքեյ։ Հետո այս երկրորդ տողը ասում է, օքեյ, հիմա այդ ցուցակը ֆիլտրացրու միայն այն մարդկանց, որոնց անունը Keanu Reeves է։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս ցուցակը, որ սկսում է բոլոր մարդկանցից, ֆիլտրացվում է եւ բերում է միայն այն վիճակին, որտեղ որ այս օբյեկտի մեջ կա name Keanu Reeves, այսինքն name-ը Keanu Reeves է։ Okay, պատկերացեցիք։ Հետո այս երրորդ տողը ասում է, okay, իսկ հիմա քթիր ամեն ինչ ինչ որ կինո է եւ Keanu movie փոփոխականի մեջ մենք ստանում ենք մի հատ մեծ ցուցակ, որտեղ որ կան բոլոր կինոները։ Հետո հաջորդը ֆիլտրացնում է այդ ցուցակը դեպի միայն այն կինոները, որտեղ որ Keanu փոփոխականի, այսինքն այս ցուցակի մեջի արժեքները, որը այս պայն մենակ սա է, ունի հղում acted in, այսինքն դերասանություն է արել իր մեջ դեպի այն արժեքները, որոնք որ Keanu movie-ի ցուցակի մեջ են։ Պատկերացեցիք, այսինքն այս ցուցակը հիմա ֆիլտրացվեց ընդունեց միայն այն ցուցակը, որը ունի հղում acted in կամ դերասանություն է արել այս ցուցակի մեջից, այսինքն այս ցուցակից դեպի այս ցուցակը պետք է լինի acted in հղում կապ։ Նենց որ սա ֆիլտրացվեց ու հիմա տեսնում ենք Ջանինի Մարեկ, Devil's Advocate, Matrix եւ այլն եւ այլն, հա, միայն այն կինոները, որտեղ որ ուրեմն Keanu Reeves-ը դերասանություն է արել։ Հետո էլի ընտրում ենք մի հատ ուրիշ փոփոխականի մեջ բոլոր մարդկանց, որոնք բոլոր մարդկանց, հա, բոլոր օբյեկտները, որոնք for person են, մարդ են, ահա, խնդրեմ, ստացվեց մի փոփոխական ու մեջը կա հիմա մի հատ մեծ ցուցակ բոլոր մարդկանց, բայց սա հիմա ասում է, օքեյ, հիմա ֆիլտրացրու այդ ցուցակը միայն այն մարդկանց,
որոնք որ այս ցուցակից directory-ից ունեն directed, այսինքն resource-ն է արել դեպի այն արժեքները, որոնք որ այս ցուցակի մեջ են, այս փոփոխականի մեջ են, Keanu movie. Այսինքն այս ցուցակը պետք է ունենալ resource-ն հղում դեպի այս ցուցակը, այնց որ այս ֆիլտրացվում է ու ստեղ մենք ստանում ենք միայն այն object-ները, այն մարդկանց, որոնք որ resource-ը ները այս ցանկի մեջի կինոների։ Լավ։ Հետո մենք ասում ենք, օքեյ, հիմա ստեղծին մի հատ ուրիշ փոփոխական, որի մեջ լծրու անունները այդ ռեժիսորների, այս question directed, այսինքն այս object-ների անունները դիր մի հատ ուրիշ փոփոխականի մեջ։ Օքեյ, ու տեսնում եք, ստեղ որ ամբողջ object-ն է, ստեղ միայն Robert logo-ն, Howard Dutch-ը եւ այլն եւ այլն։ Հիմա այդ ամենից հետո նոր մենք անում ենք select name, այսինքն select, այսինքն այն ինչ որ մենք ուզում ենք, որ այս հարցը, այս query-ն վերադարձնի։ Եվ մենք ուզում ենք, որ ինքը վերադարձնի այն արժեքները, որոնք որ այս փոփոխականի մեջ են, այսինքն այս արժեքները։ Այսինքն մենք ստանում ենք այս ընդհանուր ցուցակը։ Ցուցակը բոլոր այն մարդկանց, որոնք որ ռեժիսորներ ներել այն կինոներում, որտեղ որ նկարվել է Keanu Reeves-ը։ Իսկ հիմա եկեք տեսնենք ինչպես կարելի է այդ նույն հարցը տալ cipher լեզվով, օքեյ։ Նենց որ ուրեմն առաջին հերթին ստեղծում ենք մի հատ փոփոխական Keanu եւ ասում ենք հիմա իր մեջ լծրու բոլորին, որոնք որ STPN person, այսինքն ասում ենք բոլոր մարդկանց վեցու եւ լծրու Keanu-ի մեջ։ Հետեւաբար ստեղծվում է մի հատ փոփոխական Keanu, որի մեջ լինում է ցուցակ բոլոր մարդկանց։ Սա ասում է հիմա ստեղծի մի հատ փոփոխական Keanu movie եւ իր մեջ լծրու ամեն ինչ, ինչ որ կինո է։ Ահա, խնդրեմ, ստեղ լինում են բոլոր կինոները։ Այս ընդհանուրը, այս որը ասում է, օքեյ, հիմա այս ամբողջ ցուցակը որ կա, այս ամբողջ ցուցակը եւ այս ամբողջ ցուցակը որ կա։ Ֆիլտրացրու միայն այն ցուցակներին, այն վիճակի բեր, որպեսի այս ցուցակից դեպի այս ցուցակը լինի acted in հղում կամ կող։ Այսինքն acted in, այսինքն դերասանությունը արել իր մեջ։ Այսինքն այս ցուցակից պետք է լինի հղում դեպի այս ցուցակը, որ այս ցուցակից եղել է դերասանություն դեպի այս ցուցակը։ Օկեյ, այնպես որ ֆիլտրացնում ենք այդ երկու ցուցակները։ Հետո, որպես առանձին, հիմա մենք որոշում ենք հիմա քթիր ամեն ինչ, ինչ որ մարդ է, եւ դիր director, ռեժիսոր ցուցակի մեջ։ Եվ ահա, խնդրեմ, ստեղծում ենք մի հատ ցուցակ ռեժիսորների, որի մեջ այս բանին կան բոլոր մարդիկ։ Հետո մենք ասում ենք, օքեյ, հիմա այդ ցուցակը ֆիլտրացրու եւ բեր միայն այն վիճակի, որպեսզի այն մարդիկ, որոնք որ այս ցուցակի մեջ են, ունեն directed, այսինքն ռեժիսոր կող դեպի այս ցուցակը, կինո մուվիների ցուցակը։ Այսինքն այս ցուցակը ոչ թե կլինի այլ բոլոր մարդկանց, այլ միայն այն մարդկանց, որոնք որ ունեն ռեժիսորության հղում դեպի կինոների ցուցակը։ Օկեյ, այսինքն սա կվերի այն վիճակին, որ բոլոր այն մարդիկ, որոնք որ ստեղ են, կլինեն ռեժիսորներ, հա, մարդիկ, որոնք որ աշխատել են որպես ռեժիսոր որևի կինոյի մեջ։ Հետո ստեղ մենք ասում ենք where, որտեղ որ, եւ ասում ենք Keanu ցուցակի, Keanu ցուցակի, այս ցուցակի անունը հավասար է Keanu Reeves, այսինքն այս Keanu փոփոխականը գալիս է այս վիճակից, որտեղ որ ուղղակի մարդիկ են, որոնք որ դերասանություն են արել, դեպի այն մարդիկ, որոնք որ դերասանություն են արել, ում անունը Keanu է։ Եվ քանի որ սա ֆիլտրացվում է, ինքը նաև օրենքները փոխում է, որտեղ հիմա մեզ պետք է մարդիկ, որոնք որ այս ցուցակից ունեն acted in, այսինքն խաղացել են Keanu movie-ի մեջ, հետեւաբար այս է ֆիլտրացվում։ Եվ նույնպես, քանի որ սա է ֆիլտրացվում, հղումը directed, directory դեպի կինոյի, նույնպես ֆիլտրացվում է եւ այս ցուցակն էլ է ֆիլտրացվում։ Այսինքն ստացվում ենք հիմա, որպեսի օրենքները պահպանենք, մարդիկ, որոնք որ բոլոր մարդիկ, որոնք որ ունեն ժրժոցան գործողություն կինոների մեջ, եւ ստեղ ցուցենք տալիս միայն այն կինոները, որտեղ որ խաղացել է այն մարդիկ, ում անունը Keanu Reeves է։ Պատկերացեցիք, այսինքն բոլոր ցուցակները ֆիլտրացվեցին։ Եվ հետո այդ ամենից հետո մենք վերադարձնում ենք, մեր query-ն մեզ վերադարձնում է այս ցուցակի ռեժիսորների անունները։ Այսպես։
Հետևաբար, մեզ այս ամբողջ query-ն վերադարձնում է ընդհանուր ցուցակը բոլոր մարդկանց, որոնք որ ռեժիսորություն են արել ին կինոների մեջ, որտեղ որ խաղացել է Keanu Reeves ունեցող մարդը։ Եկեք ուսումնասիրենք Neo4J database-ը, ինչպես կարելի է նրան քաշել, տեղադրել, օգտագործել եւ իհարկե նրա հետ շփվել եւ նրան կիրառել Node.js-ի միջոցով։ Ամեն առաջին հերթին մենք պետք է քաշենք Neo4J-ը, ինչ որ գնում ենք neo4j.com/download, clicking on download։ Եվ սա բերում է ուրեմն մի հատ ֆորմա մենք պետք է լրացնենք մեր տվյալներով, եւ հետո սխնում ենք download desktop։ Կստեղծվի ձեզ համար մի հատ sense երկար բարակ text, մի հատ բանալի, որը անհրաժեշտ է ունենալ, երբ մենք տեղադրում ենք Neo4j-ը մեր համակարգի վրա, դա ոնց որ ակտիվացնելու համար է, հա, Neo4j-ին։ Քայլերը մնացած բավականին հեշտ են, որովհետև կա ծրագիր, հա, երբ որ click-եք անում, բաց կբացվի պատուհան ու ծրագիր, որը ձեզ կօգնի ուրեմն տեղադրել Neo4j-ը ձեր համակարգի վրա, բայց եթե ուզում եք հետևել քայլ առ քայլ, ստեղ եթե click անեք installation video, video կա, որը քայլ առ քայլ ցույց է տալիս ինչպես այդ ամենը կարող է անել։ Ինքը բավական պարզ է, ամենակարևորը նա է, որ այս բանալին պետք է ինչ-որ մի պատ paste անեք այդ պատուհանի մեջ, որտեղ ինքը թույլ տա, որ առաջ գնաք։ Տեղադրելուց հետո բացեք Neo4j desktop-ը եւ կտեսնեք sense մի պատուհան մոտավորապես, ստեղ project-ներն են, այսինքն պապկաներն են, որի մեջ կարելի է պահել տարբեր ֆայլեր, մեր query-ները օրինակ կարող ենք պահենք որպես ֆայլեր առանձին, որ չմոռանանք, օրինակ, եւ DBMS-ներ, DBMS database management system։ Database management system-ը այդ ընդհանուր համակարգն է, որը ոնց որ մենք խոդի ենք գցում, որը աշխատացնում է database-ը եւ հնարավորություն է տալիս իր հետ շփվել, ինֆորմացիա պահել իր մեջ, ստանալ եւ այլն։ Տեսնում եք, որ այս օրինակի մեջ արդեն ես ունեմ մի հատ, բայց եկեք ստեղծենք մի հատ նոր DBMS, ինչ որ անում ենք add local DBMS, տալիս ենք ինչ որ անում։ Դե թող լինի graph DBMS, ինչու՞ չէ, բայց ստեղ ուզում եք հոպար գրեք, ուզում եք ի՞նչ։ Password-ի մեջ պետք է ինչ-որ parole գնանք, եկեք գրենք foobar։ Ինչ-որ parole կապ չունի։ Ստեղծում ենք նրան, եւ որոշ ժամանակ հետո նա ստեղծվում է, հիմա եկեք իրան միացնենք, ինձ որ click-եք անում start։ Start, ոնց որ խոդի է գցում իրեն։ Հիմա նա աշխատում է, հիմա եկեք բացենք browser, Neo4j browser, որպեսզի կարողանանք հրամաններ ուղարկենք, որ ինչ-որ ինֆորմացիա ավելացնենք, ինֆորմացիա ստանանք եւ այլն։ Դենց որ click ենք անում open եւ դա կբացի մի հատ այսպեսի պատոհան։ Ուրեմն այստեղ մենք կարող ենք գրենք հրամաններ, okay։ Դենց որ նախևաճ եկեք ավելացնենք ինֆորմացիա մեր database-ի մեջ։ Դենց որ գրում ենք create, ստեղծիր։ Ուրեմն ինչ ենք ստեղծում։ Եկեք ստեղծենք ուրեմն մի հատ mart, okay, սա նշանակում է, որ մենք ստեղծում ենք մի հատ նոր mart, որը ուրեմն ունի հետևյալ ինֆորմացիա իր մեջ, ուրեմն object ենք բացում եւ ստեղ ասում ենք, որ անունը թող լինի, չգիտեմ, Joe, այլ ինչ ինֆորմացիա, տարիքը թող լինի, ասենք, չգիտեմ, 29-ը, ստեղ ինչ ինֆորմացիա ուզենք, կարող ենք sense եկար բարակ ապելացնենք, օրինակ, այլ ինչ, hair color, հա, մազերի գույնը, brown, հա, ինչ որ sense մի բան։ Okay, այսքանը, հիմա եկեք ապելացնենք նրան։ Okay, հիմա ոնց որ այդ object-ը, որը մարդ է, որը ունի իր մեջ անուն, տարիք եւ մազի գույն, հիմա մեր database-ի մեջ է։ Հիմա մենք կարող ենք գտնենք նրան, այնպես որ անում ենք match cipher գրելով, ուրեմն ստեղծում ենք փոփոխական p, ասում ենք քթիր բոլոր մարդկանց, գիտեք ինչ, քթիր բոլոր մարդկանց, այդքանը հերիքա, հիմա return, հիմա միջավայրը same ինչ է, return-ը is match-ը, կարող ենք փոքր հատառով էլ գրել, բայց հիմնականում ընդունվածը, որ երբ որ ոնց որ հրամաններ ենք տալիս, գրում ենք մեծատառ տառերով, ուղղակի տենց տենց ընդունված, that's where return-ը գրենք return, return ենք անում p, այսինքն n ցուցակը, որը կլինի այս փոփոխականի մեջ։ Սա աշխատացնում ենք, եւ ստանում ենք Joe, հեսա Joe-ն։ Եվ ինչպես տեսնում եք, երբ որ ուրեմն մուկը բրան եմ պահում աջ կողմից, տեսնում ենք իր ինֆորմացիան, հա, տարիքը եւ այլն եւ այլն, եւ նաեւ կա ID, տեսակ ID։ Դա ոնց որ իր բանալին է, որը ավտոմատիկ ոնց որ Neo4j-ը ստեղծում է։ Մենք նաեւ կարող ենք տեսնենք արդյունքը մեր հարցի
table image, այսպես, text-ային իրավիճակով, հա, որ p փոփոխականից մենք ստացանք այս object-ը, որի մեջ կա name, hair color, age եւ այլն, եւ կարող ենք ոնց որ ավելի ցածր մակարդակի տեսնենք ոնց որ ինչ query գնաց, ոնց վերադարձավ նա եւ այլն եւ այլն։ Բայց կարճ ասած, տեսնում ենք, որ մենք ավելացեցինք Joe մեր database-ին։ Հիմա եկեք ավելացնենք ավելի կոմպլեքս ինֆորմացիա։ Նայեք ստեղ։ Բա Ամեն արագին բանեմ ստեղ paste արել, բայց իրականում այս ինֆորմացիան շատ պարզ է։ Ուրեմն, ինչ ենք անում։ Նույն ձևի ինչպես որ join ստեղծեցինք, ստեղծում ենք մի հատ նոր մարդ, բայց ուշադրություն դարձրեք, որ ստեղ ստեղծում եմ մի հատ փոփոխական։ Այդ ստեղծած object-ը ստեղծվելուց հետո կմտնի այդ փոփոխականի մեջ։ Okay։ Նենց որ մենք ստեղծում ենք մի հատ նոր object, որը կլինի person, մարդ, որը կունենա անուն, from, որտեղից է նա եւ տարիք, հա։ Եվ այդ ամենը, երբ որ ես ստեղծեմ Emily-ի մասին, այդ Emily-ի ինֆորմացիան, այդ object-ը կմտնի P1-ի մեջ։ Նույնպես ես ստեղծում եմ Խաչատուրի մասին ինֆորմացիա, Mike-ի մասին եւ Ben-ի մասին, okay։ Հետո ես ստեղծում եմ ինֆորմացիա ընկերությունների մասին։ Օրինակ, ստեղծում եմ մի հատ նոր object, create, ստեղծում եմ մի հատ նոր object, որը կլինի company, ընկերություն, որը իր մեջ կունենա անուն, ու ասենք Google։ Ու այդ object-ը, այդ Google object-ը, մենք մտցնում ենք C1 փոփոխականի մեջ, okay։ Նույնպես անում ենք Amazon-ի եւ Facebook-ի համար։ Հիմա, նայեք ստեղ։ Ես ուզում եմ ստեղծեմ կողեր, հա, որպեսի հղում հաստատեմ մարդկանց եւ ընկերությունների մեջ։ Եվ նաեւ նույնպես ստեղծեմ հղումներ մարդկանց իրար մեջ։ Օրինակ, ով գիտի ում Սա ասում է, որ P1-ը, այսինքն սա, Emily-ը, knows, ճանաչում է P2-ին, Խաչատուրին, okay։ Այսինքն սա կստեղծի այդ երկու, ուրեմն, գագաթներից մեջտեղը մի հատ կող, որը կորոշի, որ կա սենց հարաբերություն, որ այս մարդը այս մարդուն ճանաչում է, գիտի, լավ։ Հենց որ մենք ասում ենք create, այսինքն ստեղծում ենք այս կողը, knows կողը։ Նույնպես ասում ենք, որ P2-ն է ճանաչում է P3-ին, P2-ը դա Խաչատուրն է, P3-ը Mike-ն է, այսինքն Emily-ը ճանաչում է Խաչատուրին, Խաչատուրը ճանաչում է Mike-ին, եւ այլն եւ այլն։ Եվ սենց ոնց որ ստեղծում ենք տարբեր հղումներ, տարբեր այդ գագաթների մեջտեղը։ Նաեւ մենք ավելացնում ենք, որ կան ընկերություններ, չէ՞, այս ընկերությունները C1, C2, C3, ու ասում ենք, որ այս C1-ի մեջ աշխատում է employee, հա, ցուցակ ենք ստեղծում C1-ից, ասում ենք, այս C1-ը ունի հղում աշխատող դեպի P1։ Այսինքն ինչ է ստացվում, որ C1-ը քանի որ Google-ն է, P1-ը քանի որ Emily-ն է, դա ասում է, որ ուրեմն Google-ում աշխատում է Emily-ը, հա, Google-ում աշխատում է Emily-ը, okay։ Եթե նկատել եք, այս տիպի ձևը գրելու շատ նման է Անենց ինչպես մենք խոսում ենք, հա, մենք ասում ենք գոյություն ունի մարդ, ում անունը Էմիլե, գոյություն ունի մարդ, ում անունը Խաչատուր է եւ այլն, գոյություն ունի ընկերություն, որի անունը Google է, հա, այնպես եկաբարակ պատմում ենք, հետո ասում ենք եւ P1-ը, այսինքն Էմիլը ճանաչում է Խաչատուրին, Խաչատուրը նույնպես ճանաչում է P3-ին, Mike-ին, հա, եւ այլն եւ այլն, հետո ասում ենք Google-ում, ա, C1-ին, Google-ում աշխատում է Էմիլը, P1-ը Եվ այլն եւ այլն, ուսենց ոնց որ պատմություններ ենք պատմում, okay։ Եկեք աշխատացնենք սա։ Եվ ստեղծեցին ուրեմն 7 գագաթներ, եւ 7 նաեւ բաներ, կողեր, հա։ Ու լիքը տարբեր ինֆորմացիա կարճ ասած ավելացավ մեր համակարգի մեջ։ Հիմա գիտեք ինչ, եկեք տեսնենք ամեն ինչ, ինչ որ այս պահին մեր բազայում կա, այսինքն կլինի Joan։ Եվ բոլոր այդ ինֆորմացիան, որ մենք նոր ավելացրեցինք, նայեք ոնց ենք անում։ Match, ուրեմն ստեղծում ենք մի հատ փոփոխական p, եւ այդքան բան, ոչ մի ուրիշ բան չենք ասում, ասում ենք return p, այսինքն վերադարձու հիմա բոլոր այդ փոփոխականները, այսինքն մենք p-ի մեջ հիմա լցնում ենք բոլոր օբյեկտները։ Հիմա եթե սա աշխատացնենք, մենք տեսնում ենք այն ամեն ինչը, ինչ որ մենք ավելացրեցինք, այսինքն այս մեր Joan-ը, այդ առաջին օբյեկտը, որ մենք ավելացրեցինք, Ben-ը, Mike-ը, Խաչատուրը եւ Emily-ը, որոնք որ եթե հիշում եք Emily-ը Խաչատուրին է ճանաչում, Խաչատուրը Mike-ին է ճանաչում եւ այլն, եւ ով որտեղ աշխատում են, հա, այսինքն ստեղ տեսնում ենք որ Facebook-ում կան Ben-ը ու Mike-ը,
ուրեմն Amazon-ում կա խաչատուրը եւ ստեղ ուրեմն Google-ում աշխատում է Emil-ը, օքեյ։ Սա ընդհանուր ինֆորմացիան է։ Որպեսզի մենք սկսենք ավելի հետաքրքիր, ավելի կոմպլեքս հարցեր տանք, մեզ պետք է շատ ավելի շատ ինֆորմացիա, data, նենց որ եկեք սենց անենք, անջատենք կամ փակենք այս պատուհանը, եւ ստեղ ուրեմն կա մի հատ արդեն file, որի մեջ կա cipher, այսինքն մի հատ query, որը լիքը create-ներ ունի իր մեջ, ու ինքը կտեղադրի լիքը ինֆորմացիա կինոների մասին, նենց որ եկեք նրան բացենք։ Հեսա, ինքը լիքը խառը-խառը create-ներ անում, այսինքն ստեղծում է մարդկանց, ստեղծում է ուրեմն կինոներ, հղումներ է ստեղծում իրար մեջ, ասենք որ մարդը որ կինոների մեջ է խաղացել, կամ դերասանություն արել, կամ ռեժիսորություն արել, եւ այլն եւ այլն։ Եկեք աշխատացնենք նրան։ Եվ օքեյ, հիմա աշխատացրեցինք, հիմա եկեք տեսնենք ոնց որ մեր database-ի վիճակը, նենց որ եկեք գրենք match p return p eli sa ասում է ոնց որ քթիր ամեն ինչ տեղադրիր p փոփոխականի մեջ ինչի ամեն ինչ որտեվ չենք նշել ինչ տիպի ինֆորմացիա է ոչ մի where չենք ասել որտեղ որ ֆիլտրացնենք եւ ասում ենք ամեն ինչ լցրու այս p մեջ ու տենց ու վերադարձրու հենց որ եկեք տեսնենք ուա այս ահագին է հենց որ եկեք մի քիչ zoom out անենք okay. Ուրեմն այս այն ինֆորմացիան է, որ մենք տեղադրեցինք մարդկանց, այն Emily-ի մասին, Google-ի եւ այլն, դա էս է ոնց որ։ Այս այն, ինչպես տեսնում եք, լիքը ինֆորմացիան է կինոների մասին, հենց որ եկեք մի քիչ zoom in անենք։ Օրինակ, ստեղ The Green Mile, հա, կա Tom Hanks-ը, եկեք մի քիչ մոտիկացնեմ, որ ավելի բարձ լինի։ Օրինակ The Green Mile, հա, սա Tom Hanks-նա, եւ ինչպես տեսնում եք, acted in հղում կա, այսինքն դերասանություն է արել Tom Hanks-ը Green Mile-ի մեջ, հա, այս հղումը մեզ դա է ասում։ Ու սա ես լիքը կարճացած տենց տարբեր հարաբերություններ կան, այսինքն հղումներ կան, այսինքն կողեր կան, այս տարբեր գագաթներից ամեն գագաթը մի հատ object է, թե դա մարդ է, թե դա կինո է, օքեյ։ Հիմա եկեք սկսենք հարցեր տալ։ Եկեք նորից հարց տանք։ Տուր ինձ բոլոր մարդկան, բոլոր ռեժիսորների անունները, որոնք որ աշխատել են այն կինոներում, որտեղ որ նկարահանվել է Քիանո Ռիվզը։ Մենք նախ եկեք գտնենք բոլոր մարդկանց եւ վերադասնենք։ Ուրեմն ասում ենք match p, որը մարդ է, չէ՞, եւ վերադասնում ենք բոլոր p-երը։ Այսինքն բոլոր մարդկանց վերցնում ենք, ամ բոլոր օբյեկտները, որոնք որ մարդ են, դնում ենք ուրեմն այս people-ականի մեջ եւ վերադասնում ենք նրան։ Սա եթե աշխատացնենք, տեսնում ենք, ստեղ հիմա լիքը մարդ կա, չէ՞։ Այսա, բոլոր մարդիկ, որոնք որ մեր համակարգում հիմա կան։ Մենք կարող ենք շարունակենք մեր error coin փոխելը, ուղղակի իր վրա click անելով։ Հիմա մենք կարող ենք շարունակենք իր վրա աշխատել, ոնց որ հիմա եկեք ավելացնենք մի հատ where, որտեղ որ ուրեմն p անունը թող լինի Keanu Reeves, օքեյ, հիմա սա եթե աշխատացնենք, սա եթե աշխատացնենք, կստանանք Keanu Reeves, օքեյ։ Այսինքն մենք գտնում ենք բոլոր մարդկանց, տնում ենք p-ի մեջ, հետո այդ p այդ ցուցակի մարդկանց ֆիլտրացնում ենք միայն այն մարդկանց, որոնց անունը Keanu Reeves-ը, եւ վերադասնում ենք, հետեւաբար ստանում ենք այս օբյեկտը։ Հիմա եկեք գտնենք այն կինոները, որտեղ որ նա խաղացել է։ Նենց որ ասում ենք ուրեմն որտեղ որ նա խաղացել է, acted in, եւ հղումը դեպի S կողմը գալիս, հա, իմիջալոց մենք կարող ենք նաեւ հակառակ կողմ, այսինքն եթե հղում կա դեպի Keanu Reeves, մենք կարող ենք հղումը ստեղծենք դեպի N կողմ, հա, հակառակ կողմը, այսինքն մենք կարող ենք նաեւ sense անենք, նայեք sense, օքեյ, նայած ոնց որ այդ կողը որտեղից որտեղ է գնում։ Բայց այս պարագայում եկեք ուրեմն sense անենք, որովհետև ուրեմն մարդուց է գնում acted in դեպի կինո, եւ ստեղ ընտրում ենք ուրեմն movie m movie, ահա, ինչու՞ չէ։ Այսինքն մենք ստեղ ունենք բոլոր մարդկանց, որոնք որ խաղացել են կինոների մեջ, եւ ստեղ ֆիլտրացնում ենք այդ մարդկանց, հետեւաբար նաեւ այն կինոները, որոնց մեջ իրենք խաղացել են։ Նենց որ եկեք ստեղ ընտրենք բոլոր կինոները, որտեղ որի մեջ խաղացել է Քիանոն։ Նենց որ եկեք աշա աշխատացնենք։ Հա, խնդրեմ։ Մենք նաև կարող ենք ընտրենք եւ կինոները, եւ հենց Քիանոին։ Նենց որ եթե sense անենք,
կտեսնենք միած sense մի բան, այսինքն այս կիանոնը, այս կինոներն են, այս էլ actor-ին հղումնա, որը ոնց որ որոշումա, ինչ կապ ունի կիանոն այդ ուրիշ գագաթների հետ, այս գագաթը այս գագաթի հետ, օրինակ։ Իսկ հիմա եկեք ընտրենք ռեժիսորներին, որոնք որ աշխատել են այս կինոների վրա, նենց որ անում ենք, ուրեմն ընտրում ենք բոլոր մարդկանց, եկեք ռեժիսորներին ասենք P2, ուրեմն ընտրում ենք բոլոր մարդկանց, որոնք որ ուրեմն ռեժիսորություն են արել, ոպ, այս մի րոպե, ռեժիսորություն են արել, ահա, այս կինոների մեջ, չէ, նենց որ այս կինոների մեջ, նենց որ ու եւ եկեք ուրեմն ընտրենք նրանց, նենց որ եկեք ընտրենք, գիտեք ինչ, եկեք ամեն ինչ ընտրենք, համ ուրեմն կիանոին ընտրենք, համ կինոին ընտրենք, համ ռեժիսորներին, P2, այս ամենը եթե աշխատացնենք, մենք կտեսնենք միած sense պատկեր, այսինքն սա կիանոն է, բոլոր կինոները, որ իմ մեջ ինքը խաղացել է, եւ ամեն կինոյի համար իր համապատասխան ռեժիսորը իրանց հղումներով, հա, իրանց կողերով, այդքան, իսկ եթե ուզում ենք ընտրենք ուղակի ասենք ռեժիսորների անունները, կարող ենք սենց անենք P2, այսինքն ոչ թե օբյեկտներն ենք ընտրում, այլ հենց անունները, հենց տեքստը, get name, այս ժամանակ եթե աշխատացնենք, մենք կստանանք հենց անունները։ Ինչի գրաֆային բան չենք տեսնում, որովհետև օբյեկտներ չեն, որ գրաֆային ինչ որ բան, ընդհանրապես տեքստերի ցուցակա։ Եթե բաբա տեսնում ենք անունները բոլոր ռեժիսորների, որոնք որ գործ են արել Կիանոյի կինոյում։ Հիմա ասենք թե կա մի քանի հատ Կիանո Ռիվս, մի րոպե, ելի մի հատ եկեք sense անենք, մի րոպե, P2, P եւ M, մի հատ էլ ես մեկը աշխատացնենք։ Հիմա նայեք, խնդիրը ինչու՞ է, որ ստեղ մենք ֆիլտրացնում ենք Կիանո Ռիվսի անունով, բայց ասենք թե ֆիլտրացնում ենք ինչ որ ավելի, չգիտեմ, Ջան Ջանսեն անունով, որտեղ որ կարողա, չգիտեմ, 100-ից ավել մարդ լինի այդ անունով, հա՞։ Անունով ֆիլտրացնելը միգուցե օպտիմալ չի, միգուցե ուզում ենք հենց Keanu Reeves-ին, հենց այդ օբյեկտին ընտրենք, այդ ժամանակ կարող ենք իրան ընտրենք օգտագործելով իր ID-ն, տեսնում եք, սա արջի վրա Keanu Reeves-ը ունի ID 9, հենց ուզում ենք կարող ենք ստեղ անենք sense ID P, այսինքն PE ID-ն պետք է որ լինի 9, okay, սա եթե աշխատացնենք, կտեսնենք նույն պատկերը։ Ինչու՞, բայց այս անգամ մենք ընտրում ենք կոնկրետ այդ օբյեկտին, okay, ոչ թե անունով, որը կարող է այդ անունով լիքը մարդ լինի, հա, այլ կոնկրետ ID-ով, բանալիով, որը մի հատ օբյեկտ կա, որ ունի այդ բանալիով, այդ ID-ով արժեք։ Մենք ընտրում ենք կոնկրետ այդ ID-ով այդ օբյեկտին եւ ըստ իրեն որոշում ենք բոլոր կինոները, ռեժիսորները, եւ այն եւ այլն, այդ ամբողջ կապը ստեղծում ենք եւ վերադասում ենք։ Որպեսզի օգտագործենք Neo4J-ը Node.js-ից, նախ հեռարջ պետք է քաշենք, ուրեմն Neo4J driver module-ը։ Okay, հիմա որ արդեն տեղադրեցինք module-ը, նախ հեռարջ մեզ պետք է ուրեմն import անել Neo4J module-ը։ Հետո կանչել Neo4J.driver, որպեսզի ոնց որ կապ հաստատենք database-ի հետ, ասում ենք որտեղ է մեր database-ը, եւ username parole, այսինքն ես ունեմ parole-նա, որ DBMS երբ որ նոր ստեղծեցինք գրեցինք, սա էլ ոնց որ default օգտագործողն է այս database-ի, սա արվում է դրա համար, որ ուրիշը հանկարծ մեր database-ին չկպնի ու սկսի ինչ որ վատ բաներ անել։ Հետո ինչ ենք անում, ուրեմն մեզ պետք է, որ քանի որ մենք ստեղծում ենք այդ կապը database-ի հետ, վերջում պետք է փակել, նենց որ ավելացնում ենք ուրեմն process-ին event handler-ը, որպեսզի երբ որ մեր process-ը մեր ոնց որ node server-ը անջատվի, այդ ժամանակ կանչվի այս ֆունկցիան, որտեղ որ մենք անենք driver.close եւ կանենք process.exit, որ հարթ ամեն ինչ անջատվի, նենց որ այսինքն սա կապն է հաստատում, սա մաքսում է կապը, անջատում է։ Հետո ուրեմն եթե մենք ուզում ենք արդեն շփվենք իր հետ, մենք անում ենք driver.session, որոշում ենք որ database-ին ենք կպնելու, սա ոնց որ database-ի անունն է, եւ ուրեմն նայեք, ստեղ ասում ենք default access mode, այսինքն ոնց ենք իր հետ շփվելու։ Եթե փոխելու ենք ինչ-որ բան բազայի մեջ, արժի դնել neo4j.session.write։ Եթե ընդհանրապես կարդալու ենք, այդ ժամանակ write-ը կգտնենք read։ Այդ դանից հետո արդեն կարող ենք անենք հետևյալը, նայեք, session.run, այսինքն session-ին ասում ենք, okay, հիմա աշխատացրու, եւ իրեն փոխանցում ենք տեքստային ինչ-որ մի query, ինչ-որ cipher
text. Կոնկրետ այս օրինակում մենք անում ենք create, այսինքն ստեղծում ենք մի հատ նոր մարդ, որը կունենա անուն, բայց արժեք ստեղ չկա։ Մենք միշտ պահում ենք արժեքը առանձին, երբ որ query-ներ ենք աշխատացնում կոդից, արժեքները միշտ առանձին ենք փոխանցում, այսինքն ստեղ անում ենք $NamePram, հետո փոխանցում ենք object, որտեղ որ ասում ենք NamePram-ը ինչ պետք է լինի, պետք է լինի James, James text-ը։ Այսինքն մենք ստեղծում ենք մարդ ու անունը James-ը եւ վերադարձնում ենք անունը, okay? Then, այսինքն երբ որ խոստումը ավարտվում է, մենք record-ներով, այսինքն վերադարձրած ցուցակով, զանգվածով պատտվում ենք եւ name-ի փոփոխականի արժեքը տպում ենք էկրանի վրա։ Այսինքն ես եթե ամեն ինչ աշխատի, մենք պետք է որ ստեղծենք մի հատ նոր object, որի անունը կլինի James եւ հետո տպում ենք այդ անունը, որը կլինի James, չէ՞։ Եթե ինչ-որ բան սխալ լինի, կտպենք error։ Ամենավերջում, բայց երբ որ ես ամեն ինչը անենք, մենք ասենք session.close, այսինքն ստեղ մենք ստեղծում ենք session-ը, ստեղ մենք ավարտում ենք session-ը, okay? Այսինքն ամեն անգամ մենք ուզում ենք ինչ-որ գործողություն անենք, մենք session-ը ենք բացում, գործողությունները անում ենք, վերջում փակում ենք։ npm run dev Եվ տեսնում ենք ստեղ կա James, okay? Ինչպես տեսնում եք, կա James, okay? Որովհետև James-ին հիմա մենք ստեղծեցինք եւ տպեցինք իր անունը էկրանի վրա։ Գրաֆային database-ները հիմնականում սկիմա չունեն, այսինքն fixed-ված ինչ-որ ստրուկտուրա, այսինքն մենք կարող ենք իրեն օգտագործելուց դնենք տարբեր object-ներ, ինչ object ուզում ենք կարող ենք դնենք, ինչ պարամետր կամ արժեքներ ուզենանք այդ օբյեկտի մեջ կարող ենք լցնենք եւ ինչ հղում ուզենանք մենք կարող ենք ստեղծենք։ Ինքը իր հետ աշխատել շատ հեշտ է, մանավանդ երբ որ մենք պետք է ինչ-որ հարց տալ, որը ունեմն պետք է կապել իրար հետ լիքը տարբեր ինֆորմացիա, հղված ինֆորմացիա։ Օրինակ՝ տուր ինձ այն մարդկանց անունները, որոնք որ ընկերներ են իմ ընկերների հետ, հա, ինչ որ տենց եթե ինչ-որ խառը հարց եք տալիս, որը հաշվարկելու համար պետք է կպցնել լիքը տարբեր ինֆորմացիա իրար հետ։ Այդ տիպի հարցերի համար, այդ տիպի գործողությունների համար գրաֆային database-ները շատ լավն են։ Նենց որ, բայց գիտակցեք, որ քանի որ նրանք այդքան ազատ են եւ այդքան ճկուն են, դա նաեւ կարող է խնդիր լինի։ Օրինակ, եթե դուք իրա մեջ սկսեք ավելացնել ինչ որ, չգիտեմ, պատկերացեք բանկային համակարգ եք գրում եւ ավելացնում եք տվյալների մասին ինֆորմացիա եւ մի մարդու մասին ավելացնում եք իր հաշվի տվյալը որպես թիվ, մյուս մարդու համար տվյալը դնում եք որպես տեքստ, օրինակ, ասենք թե հանգարցակի։ Գրաֆը չի, գրաֆային database-ը չի ասի, հո, սենց չի կարելի։ Ինքը կասի, օքեյ, ուզում ես դիր, խնդրեմ, որը հետո ապագայում հաշվարկելու ժամանակ կարող է խնդիր առաջանա։ Եթե ձեզ պետք է database, որը շատ լավ է կապեր ստեղծելու համար, հա, տարբեր ինֆորմացիայի կապեր ստեղծելու համար, որը նաև ճկում է, այս տիպի database-ը շատ լավ է։ Նեթ որ եթե օրինակ ստեղծում եք սոցիալական ցանց, որտեղ որ կան լիքը մարդիկ, լիքը event-ներ, poster եւ այլն, ու դուք ուզում եք այդ ամեն ինչը կապեք իրար հետ ու որ ինչ-որ բան հասկանաք, օրինակ, այս մարդուն ով է ճանաչում այս մարդու ընկերներին, հա, ինչ-որ տենց կապեր ուզում եք ստեղծեք, գրաֆային database-ը շատ լավ է։ Եթե ուզում եք ուղղակի պայեք ինֆորմացիա, հա, տարբեր բաների մասին, օրինակ պատկերացնեք, չգիտեմ, Netflix-ն եք, ու դուք հետևում եք մարդիկ ինչ կինոներ են նայում, հա, ու դուք հասկանում եք, որ ինքը այս տիպի կինոներ է նայում ու հասկանում ա, որ մի ոպե այս տիպի կինոները ունեն այս տիպի կապ ուրիշ կինոների հետ, օրինակ նույն դերասանը, հա, եթե անընդհատ դուք նայում եք Keanu Reeves-ի կինոները, ինքը հասկանում ա, դա դրանով կտնում է մնացած բոլոր կինոները, որտեղ որ ինքը նկարվել է, եւ միգուցե դա է ամենասկզբից ցույց տալիս ցանկում, երբ որ դուք նոր եք մտնում Netflix-ում, հա, այսինքն երբ որ ինքը ուզում է հաշվարկի ինչ առաջարկություն, հա, կամ երբ որ Amazon կամ Alibaba եք մտնում ու իրանք առաջարկում են ինչ-որ product-ներ, ինչ-որ նոր բաներ, որ ձեզ կհետաքրքրի, իրանք այդ ամեն ինչը կարող են հաշվարկեն այդ կապերը ստեղծելով, հա, իսկ այդ կապերը սպահելու համար, այդ ինֆորմացիան ներկայացնելու համար շատ օգտակար է եւ շատ հեշտ է դա անելը գրաֆային database-ներով։ Հուսով եմ գրաֆային database-ները բարձրին, մենք շուտով կհանդիպենք։ Բարև ձեզ։